Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո ամեն։ Եվ դուք որպես կենդանի վեմեր կառուցվում եք իբրև հոգևոր տաճար անարատ քահանայության համար։ Սիրելի հավատավոր քույրեր եւ եղբայրներ, այսօր աշխարհամատրան կիրակին է, որը նաեւ ժողովրդի մեջ կոչվում է կանաչ կիրակի, այսինքն աշխարհին առաջի մատրան կամ եկեղեցու հիշատակն է, որը ըստ երևույթին դարձավ տիեզերական եկեղեցու հիմքը, որը հաստատվեց առաքյալների սեղանի շուրջ վերնատանը, երբ որ Հիսուսի համբարձումից հետո, հոգեգալուստից հետո այլևս առաքյալները հավաքվում էին միասին, հաց էին կեսում եւ իրանց հավաքույթներից, իրանց Սուրբ հաղորդության խորհրդից, իրար հետ եւ Աստծո հետ հաղորդակցությունից այդ լույսը տարածվեց ամբողջ աշխարհով մեկ եւ լուսավորեց համայն տիեզերքը։ Դարձավ այն փոքրիկ մանանեխի հատիկը, որը ըստ Տիրոջ խոսքի ամենաչնչինն է երևում սերմերի մեջ, բայց աճում եւ դառնում է մեծ ծառ, որի շուքի տակ նույնիսկ երկնքի թռչունները գալիս ու հանգրվանում են։ Եվ այդպեսին եղավ առաքելական եկեղեցին, առաքելական քարոզչությունը։ Եկեղեցին հաստատվեց ոչ թե մարդկային ջանքերով, մարդկային իմաստությամբ կամ նույնիսկ մարդկային տրամաբանությամբ, այլ աստվածային զորությամբ։ Այդ մասին վկայում են նույնիսկ պատմական փաստերը եւ պարզ տրամաբանությունը։ Որտեղ պատկերացրեք մի խումբ Հիսուսի աշակերտներ, լինեն դա 12 առաքյալները, 70 կամ ավելին, մի փոքրիկ համայնք են, միգուցե մեր չափ կամ մեզանից ավելի քիչ, հավաքվում էին միասին եւ իրենց հավատքի պատճառով դարձել էին հալածված եւ անընդունելի ամբողջ աշխարհի կողմից։ Իրենց հարազատների կողմից մերժված դարձան հրեական միջավայրի մեջ, բոլոր նրանք, ովքեր ընդունում էին Հիսուսին որպես օծյալ, որպես փրկիչ, իրենց հետ պիտի խզվեր հարաբերություն, իրենց դուրս հանեցին շփումից, սինագոգից եւ նույնիսկ իրենց հետ արգելված էր առևտուր անել, այսինքն իրենք մատնված էին սովի։ Այսինքն հարազատ միջավայրը չընդունեց Հիսուսի աշակերտներին։ Իրենք փորձեցին տարածել քրիստոնեությունը հրեական միջավայրից դուրս եւ այդ միջավայրն էլ եւս բարենպաստ պայմաններ չուներ Աստծո խոսքի տարածման համար, այն իմաստով, որ հռոմեական կայսրությունը, որը աշխարհակալ կայսրություն էր, արգելեց դավանել քրիստոնեությունը եւ տարածել Ներոն կայսրից սկսած մինչև 4-րդ դարի սկիզբ եղան 10 մեծ հալածանքներ, այն մարդը, ով որ կդավաներ Հիսուսին, ով որ կհրաժարվեր պաշտել հին աստվածներին, հռոմեական աստվածներին, նա պիտի ենթարկվեր մահապատժի։ Եվ այդ մասին բազմաթիվ վկայություններ կան եւ այդպես եղավ 3 դարերի ընթացքում, իսկ հռոմեական կայսրությունը ամենից օրինավոր եւ հզոր կայսրություններից, եթե մի հրովարտակ էր արձակվում, դա իսկույն ի կատար էր ածվում։ Օրենքը գործում էր այդ կայսրության մեջ եւ հակառակ բոլոր հալածանքների հարյուրավոր, 100 հազարավոր մարդիկ նահատակվել են, եթե ոչ միլիոնավոր մարդիկ ընդունում էին Հիսուսին որպես փրկիչ եւ նահատակվում էին իրենց ընտանիքներով հանդերձ։ Նույնիսկ եթե մեկի վրա հարևանը ինչ-որ մի բողոք գրեր, ասեր, որ այս մարդը ընդունել է իր տուն քրիստոնյաներին, սեղան է գցել կամ օթևանել, իրեն արդեն կանչում էին դատարան, եթե նա չուրանար Քրիստոսին եւ չպաշտեր հեթանոս աստվածներին, նրան պիտի ենթարկեին մահապատժի։ Ահա այսպիսի պայմաններում է քրիստոնեությունը տարածվել։ Առաքյալներն էլ օժտված չէին ինչ-որ հատուկ կարողություններով, մասնագիտական առումով, քարոզիչ չէին, չունեին աստվածաբանական կրթություն, գրաճանաչ էին ինչ-որ չափով, իրենց ուժերի չափով, պարզ մարդիկ էին, ձկնորսներ,
աշխատավոր ժողովուրդներ, պարզ որոնք չունեին ոչ հասարակական ազդեցություն, ոչ ռետորական արվեստ, ոչինչ չունեին, որպեսզի հասնեն իրենց նպատակներին։ Բայց քրիստոնեությունը դարձավ աշխարհի ամենամեծ կրոնը, տարածվեց ամբողջ աշխարհով մեկ, եւ այսօր մենք եւս շարունակող ենք այդ լույսի եւ այդ մանեխի հատիկից աճած ծառի հովանու ներքո է, որ մենք հանգրվանում ենք։ Եվ Պետրոս առաքյալ իր ընդհանրական նամակի մեջ բնութագրում է եկեղեցի որպես հոգևոր շինություն։ Ասում է դուք որպես կենթանի վեմեր կառուցում եք իբրև հոգևոր տաճար, անարատ քահանայության համար, որպեսզի հոգևոր զոհեր մատուցեք այլևս Աստծուն։ Եվ դրա մեջ մենք կարող ենք տեսնել քրիստոնեական կյանքի մեր բուն մոդել էությունը եկեղեցու իրական խորհուրդը։ Դե եկեղեցին մենք հաճախ ընկալում ենք որպես շինություն, մենք տեսնում ենք տաճար եւ ասում ենք ես գնում եմ եկեղեցի, ես եկեղեցում էի, բայց եկեղեցին իր նախնական իմաստով հենց մարդկանց համախմբումներ։ Նոր կտակարանում ոչ մի տեղ չկա, որտեղ որ եկեղեցի բառը կիրառվում է շինությունը բնութագրելու համար։ Այլ դա հունարեն էկլեսիա բառն է, որը նշանակում է կանչվածների ժողով, էկկալեո բայից է գալիս, այսինքն այն մարդիկ, ովքեր կանչվել են Աստծո կողմից, իրանց համախմբումն է, որը նաև կոչվում է Քրիստոսի խորհրդավոր մարմին, որտեղ ամեն մեկը մի անդամ է։ Եվ հետագայում արդեն քրիստոնեության տարածման արդյունքում կարիք եղավ կառուցելու եկեղեցական շինություններ, տաճարներ, գեղեցիկ վանքեր, որոնք արտացոլումը եղան արդեն իսկ եղած եկեղեցու, համայնքային կյանքի արտացոլումը եղան։ Եվ նույնիսկ տաճարը, թե այս տաճարը, թե շատ տաճարներ ուղիղ արտացոլումն են հոգևոր առումով եկեղեցական համայնքի։ Մեր տաճարները հիմնականում կառուցվում են խաչաձև հիմքի վրա, եթե նայեք տաճարների հատակագիծը, իրենք հիմնականում խաչաձև են, քարեղեն պարիսպները, որոնք պսակվում են գմբեթով եւ ունեն խորան, հիմնական կառուցվածքը դա է տաճարի եւ մենք եւս մեր հոգևոր շինությունը որպես քրիստոնյաների համայնք մենք հիմք ունենք Հիսուս Քրիստոսի խաչը, որը հնարավորություն տվեց մեզ լինելու այստեղ։ Իր զոհաբերության միջոցով է, որ մենք եկանք փրկության ճանապարհին։ Եվ մենք եւս ինչպես այս գեղեցիկ եկեղեցին տաճարը կառուցված է սրբատաշ քարերով, մենք եւս որպես քրիստոնեական համայնք մենք ամեն մեկս մի քար ենք այդ շինության մեջ եւ մեր շնորհիվ է, որ եկեղեցին կառուցվում է, մենք միասնաբար կառուցում ենք Քրիստոսի մարմինը, Սուրբ եկեղեցին լինելով վեմեր, քարեր։ Եվ մեր շինությունը արդեն պսակվում է գմբեթով, որը ուղիղ դեպի վեր է տանում մեզ, այսինքն մենք համախմբված տանում ենք մի ընդհանուր կետի, որը եւս Տիրոջ խաչն է, որը մեզ տալիս է ճանապարհ դեպի վեր, դեպի երկինք։ Եվ մենք որպես հոգևոր վեմեր եւս կարիք ունենք գիտակցելու մեր տեղը եկեղեցու մեջ։ Եթե մի քար հանես այս շինությունից, այլևս ամբողջ տաճարը կկորցնի իր տեսքը եւ միգուցե իր կայունությունը։ Սակայն եկեղեցում քար լինելու համար անհրաժեշտ է անցնել որոշակի ճանապարհ։ Այնպես այս քարերը, որոնք վերցվել են տարբեր տեղերից, ինչ որ ժայռից, անտաշ են եղել, անցել են սրբագործման ճանապարհ, այսինքն ինչ են արել, այդ ավելորդ հատվածները տաշել են այս քարերից եւ միացրել են իրար, որից հետո օծել են միրոնով եւ դա դարձել է արդեն շինություն։ Այդպես եւ մենք, սիրելիներս, մենք ըստ երևույթի հաճախ անտաշ քարեր ենք, որոնք այս կամ այն տեղում իրենց կյանքն են ապրում եւ մի օր հմուտ ճարտարապետը տեսնում է այդ քարի մեջ արդեն իսկ եկեղեցու
կամ շինության մաս եւ վերցնում է այդ քարը, պոկում է իրան իր բնական միջավայրից, կտրում է իրան իր այդպես հարմարավետության դաշտից, բերում է եւ սկսում է տանջել, բերում է սկսում է իրեն տանել քարի համար ամենից անցանկալի ճանապարհով, եթե քարը լեզու ունենար, վստահաբար չէր ողջունի այդ քարը, այլ պիտի աղաղակեր այդ process-ից, թե ոնց է նա պես տանջվելով դառնում սրբատաշ։ Եվ ինչքան հարթ է դառնում այդ քարը, ինչքանով նա ողորկ է դառնում, այնքանով նա ավելի ամուր հիմք է դառնում եկեղեցու համար եւ այնքանով իրեն երկու քարերը կարողանում են իրար հետ միավորվել, դառնալ մեկ ամբողջականություն։ Եվ դա այն ճանապարհն է, որով մենք անցնում ենք եւ պիտի անցնենք եկեղեցու հոգեվոր շինությունը կառուցելու համար։ Մենք պիտի կարողանանք դուրս գալ մեր հարմարավետության միջավայրից, մենք կարողանանք անցնել այդ սրբագործման ուղին, հարթեցնել բոլոր այդ անհարթ տեղերը, այդ անհարթությունները երկու տեսակ են լինում են, որ ավելորդ բաներ լինում, որ մեր եսն է, մեր մեծամտությունը, հպարտությունն է, որը պիտի այդպես սիրուն հարթեցվի եւ այն փոսերը, որոնք կան, իրենք պիտի լցվեն, այդ մեր թերություններն են, մեր ծուլությունն է, մեր չկատարված հոգեվոր աշխատանքն է։ Եվ վերջը հմուտ ճարտարապետի ձեռքում, հմուտ շինարարի ձեռքում, որը մեր Տերն է, մենք դառնում ենք այդ շինության մաս։ Եվ այդ շինությունը հավերժանում է, այնպես մեր տաճարները, որոնք կարծես թե հավերժացել են իրանց շինության մեջ 7-րդ դարից այս գեղեցիկ շինությունը ծառայում է սպաս մեր ժողովրդի, այդպես եւ մենք ել ավելիով ենք ամրանում, մենք դառնում ենք հավիտենական շինություն, որը մեզ տալիս է հիմք դառնալու երկնային եկեղեցու անդամ։ Մենք դառնում ենք Աստծո տաճար, Աստծո բնակարան, որտեղ որ բնակվում է Աստծո Սուրբ Հոգին եւ դառնում ենք հավիտենական։ Մենք կառուցում ենք այդ շինությունը եւ մենք ինքներս ենք կառուցվում այդ ճանապարհին։ Դե մենք այլևս այն ճանապարհին գծած քարը չենք։ Մենք այլևս իմաստավորում ենք մեր կյանքը եւ մեր գոյությունը նրանով, որ մենք գտել ենք մեր տեղը, սիրելիներս։ Որովհետեւ ճանապարհին դրած քարը կարող է ինչ որ մի օգուտ բերել, բայց նա իր բուն իմաստը գտնում է միայն շինության մեջ։ Եվ մենք եւս կարող ենք այս կամ այնտեղ գտնել մեր կյանքի կարծես թե իմաստավորումը, բայց մեր հոգեվոր ինքնության բացահայտումը կարող լիներ միմիայն այն ժամանակ, երբ որ մենք դառնում ենք հոգեվոր վեմեր Աստծո տաճարը կառուցելու համար, հոգեվոր քարեր ենք դառնում, ամուր, սրբատաշված, սրբագործված, միրոնով օծված եւ այն ժամանակ մենք իրապես եկեղեցի ենք։ Մենք չենք ասում, մենք ես այսօր գնացի եկեղեցի, այլ այդ բaragայում մենք կարող ենք ասել ես դարձա եկեղեցի։ Ես դարձա այդ եկեղեցու խորհրդի մի մասնիկ, որը միակն է, որ մնալու է հավիտենապես։ Ինչ որ մենք տեսնում ենք մեր ֆիզիկական աչքերով, այս ամենը չի լինելու։ Այս աշխարհը ունի ժամանակավոր ճանապարհ, բնույթ, ունի նպատակ, որին հասնելու է աշխարհը եւ աշխարհում ինչ որ կա, չի լինելու սերներս։ Հավիտենության մեջ լինելու ենք մենք կանգնած Աստծո առջև։ Կամ իբրև Աստծո շինություն, կամ իբրև այն քարը, որը չուզեց դառնալ, որը այդպես էլ մնաց անտեսված եւ անպիտան։ Եվ երբ որ մենք զգում ենք, որ մենք միայնակ ենք, երբ որ մենք զգում ենք, որ մենք կարծես թե այդ քարն ենք, որը այդպես էլ մնացել է առանց ճիշտ օգտագործման, մենք հնարավորություն ունենք գտնելու մեր ճանապարհը, մեր կյանքի իմաստավորումը հենց այս կամարների ներքո, եկեղեցու մեջ։ Եկեղեցում գտնել մեր կյանքի իմաստը եւ նպատակը,
Աստծո հետ միավորվելու եւ Աստծուն մատուցելու մեր հոգեվոր պաշտամունքը, ինչպես առաքյալն է ասում, որպեսզի մատուցեք Աստծուն այլևս ոչ թե ֆիզիկական զոհերը, այլ հոգեվոր զոհերը։ Եվ այդ զոհերի հոգեվոր այդ զոհաբերությունը մեր ժամանակն է, որ մենք տրամադրում ենք մեր հոգեվոր կյանքի համար։ Մեր հնարավորություններն է, որ մենք դնում ենք իսպաս եկեղեցու շինության եւ կառուցման։ Եվ վերջո մեր եսն է, որ մենք պատրաստական ենք դնել զոհասեղանի վրա, այն զոհասեղանի վրա, որտեղ պատարակվում է Քրիստոսի մարմինը եւ արյունը, որտեղ որ Տիրոջ խաչելությունն է հիշատակվում եւ որտեղ որ մենք եւս պատրաստական ենք խաչի ճանապարհով անցնել, որպեսզի հասնենք երկինք։ Ինչպես գմբեթի այդ բարձունքը հուշում է մեզ, որ մենք այս ամբողջ քարեղեն շինությունը միավորում մի կետում եւ այդ կետը այն խաչի միջոցով սլանում է երկինք, այդպես եւ մեր կյանքն է լինելու եւ մենք իրար հետ համախմբված ամուր եւ կուր իրար կարճած Աստծո կանչով եւ Աստծո կամքով կարողանանք մեր կյանքը արժանապես ապրել եւ հասնել այն մեծ խոստումներին, որ Տերը պատրաստել է մեզ համար։ Իսկ Տերը մեզ սպասում է երկնային եկեղեցում, նոր Երուսաղեմում, որտեղ որ այլևս, ինչպես հայտնության գիրքն է ասում, չի լինի ոչ սուկ, ոչ լաց, որտեղ որ Աստված կսրբի ամեն մի արտասուք եւ որտեղ որ այլևս մահ չի լինի, այլ լինելու հավիտենական կյանք։ Մենք այդ տեսլականով ենք ապրում որպես Հիսուս Քրիստոսի հարության վկաներ եւ ականատեսներ, որպես Հիսուսի հարությունը մեր մեջ կրող մարդիկ եւ այդ հարության տեսլականը մեր աչքի առաջ ունեցողներ։ Եվ թող Տերը զորացնի բոլորիդ հոգեվոր ճամփորդության մեջ ամեն անգամ մուտք գործելով եկեղեցի նայելով այս քարերին հիշեք, որ դուք այս քարերից մեկն եք, որ եկեղեցին ձեր կարիք ունի եւ դուք ունեք կարիքը եկեղեցու մեջ լինելու եւ դրանով բացահայտելու ձեր հոգեվոր ինքնությունը, ձեր ազգային ինքնությունը, ձեր կյանքը եւ դրանով մշտապես փառաբանել Աստծուն։ Այսօր եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Տիրոջ շնորհը, սեր եւ օրհնություն թող ուղեկից լինի բոլորիդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Քրիստոս հարիավ իմերելոց։ Օրհնյալ Քրիստոս։